Agnesa Khamayan. Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, ուզում եմ ընթերցել 2017 թվականին տված ձեր հարցազրույցից մի հատված, լրագրողի հարցինի պատասխան։ Պարոն Ջանգիրյան, ասել է, թե պնդում եք, որ լինելով զինդատախազ, իշխանության պատվեր չեք կատարել և ոչ մի բանի համար չեք զղջում։ Չնայած հենց ձեր վարած հոկտեմբերի 27-ի գործը չբացահայտվեց, ձեր պատասխանը։ Բայց ձեզ ով ասաց, որ չբացահայտվեց։ Հոկտեմբերի 27-ի գործը, ինչ կա, չկա, բացահայտված է, և ամեն ինչ քրեական գործի նյութերում է, թե հիմնական, որը գնացել է դատարան, թե անջատված մասի գործի նյութերում։ Բայց ասվում է, լրագրողի հարցը, որ իրական մեղավորները պատժված չեն։ Ես ասացի ձեզ, ամեն ինչ քրեական գործի մեջ է, Ջանգիրյանն իր գզրոցում բարձի տակ որևէ բան չի պահել։ Շարունակում եք մնալ նույն ձեր կարծիքին, կվերահաստատեք ձեր այս բառերը ասված 2017 թվականին, թե ամեն դեպքում գզրոցում պահած ինչ-որ բաներ ունեք և այս պաշտոնը ստանցնելուց հետո ԲԴԽ նախագահի պաշտոնակատարին կարող է դուրս հանեք։ Ես ինչ ասել եմ 18 թվականին ուժի մեջ է, ամեն ինչ այդ գործի մեջ է, ամեն ինչ բացահայտված է, պարզ է, և հիմա այն նախաքննությունը շարունակվում է, մենք այն ժամանակ այդ պայմաններում, չեմ ուզում հավելյալ այստեղ արգումենտներ բերեմ, արել և կարողացել ենք անել անհնարինը, և այդ բոլորը արձանագրված է քրեական գործի նյութերում, այդ իմ գզրոցներում որևէ բան չկա, ինչ կա այդ քրեական գործի մեջ է, որտեղ ժամանակին կարծում եմ, երբ ինձ անիրավի մեղադրում էին, նաև այդ գզրոցները քրքրել են, չկասկացեք, շնորհակալ եմ։ Արձագանք։ Պաստորեն, ձեր խոսքերն եմ նորից մեջ բերում, հոկտեմբերի 27-ի գործը, ինչ կա չկա բացահայտված է և ամեն ինչ քրեական գործի նյութերում է, այդ դեպքում ինչու է քաղաքական շարկումների առարկա շարունակում դառնալ հոկտեմբերի 27-ի գործը, պարոն Ջանգիրյան, իմ հերթն է խոսելու։ Եվ նաև շարկման առարկա է դառնում այս դալիճում, ցավոք Անդրանիկ Քոչարյանը այստեղ չէ, և նաև ձեր վերաբերմունք ասեմ, մեկնաբանություն ասեմ, կարծիք ասեմ, նախորդ գումարման խորհրդարանի պատգամավորներից մեկի այցին, Նաիրի Հունանյանին, որից հետո որոշակի գործողություններ էին փորձում ըստ էության ծավալվել և խաղի մեջ ներդնել Նաիրի Հունանյանին, ձեր վերաբերմունքը, պարոն Ջանգիրյան։ Ուրեմն ես նորից կրկնեմ, իմ ասածը դուք մի քիչ այլ կերպ եք փորձում մեկնաբանել, ես չեմ ասել, որ բոլոր հանցագիցները բացահայտված են, պատվիրատուն բացահայտված է, պատվիրատուները բացահայտված են, ես ասել եմ, ինչ կա, չկա, այդ քրեական գործի մեջ է, խնդրում եմ տարընթերցման չտանել, նախաքննությունը շարունակվում է, թե նախորդ գումարման պատգամավորը ինչ է խոսել Նարի Հունանյանի հետ, տեղյակ չեմ, չեմ էլ ուզում տեղյակ լինել, որովհետև նախաքննության գաղտնիք կա, հսկող դատախազ կա, գլխավոր դատախազ կա, տարեկան հաշվետվություններ է ներկայացնում ձեզ, դուք էլ կարող եք այդ հարցերով իրեն դիմել, հիմա ես ոչ զինվորական դատախազ եմ, ոչ էլ գլխավոր դատախազի տեղականը, շնորհակալություն։